Բարձրանով ուզում եմ սկսեմ, հետո կշարունակեմ Մատթեոսի 6:33-ն է։ Դուք նախ Աստծո արքայությունն ու նրա արդարությունը փնտրեք, եւ այն ամենը ավելիով ձեզ կտրվի։ Ոչ թե մենակ կտրվի, այլ ավելիով կտրվի։ Ինչքան որ դու սպասում ես, դրանից ավելին կտրվի։ Բայց եկեք առաջինը Տիրոջ արքայությունը եւ արդարությունը փնտրենք։ Արդ վաղվա մասին մի հոգացեք, որովհետեւ վաղվա օրն իր հոգսերն ունի, յուրաքանչյուր օրվա հոգսերն ինքն իրան կբավե։ Այսինքն մենք ինչ ենք անում, մենք թագավորությունը թողած, մեր դիրքը թողած, մեր դիրքը հասկանալու փոխարեն ընկած բաների մասին ենք մտածում, հոգում ենք, տանջվում ենք, որ հասնենք ինչ-որ մի բանի, բայց Տերը հակառակն է մեզ սովորացնում։ Ասում է փնտրեք արքայությունը, մնացածը ձեզ կտրվի։ Ոնց կտրվի, չի ասում ոնց կտրվի։ Դա մեր գործը չի, ոնց կտրվի։ Մեր Հայրը ուզում է, որ մենք հասկանանք լրջությունը, մեր դիրքը թագավորության մեջ։ Ու գիտեք, ժողովուրդ ջան, այստեղ էս դեմի շարքում բոլորս ծառայողներս որ նստած ենք, մենք նստած չենք, որ մարդիկ գան մեզ ծառայեն։ Մենք կարգված ենք, նստած ենք, որ մենք ծառայենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի նման։ Որ թագավորների թագավորը եկավ ոնց սկսեց լվալ։ Գիտեք սա խնդրեմը որն է։ Մեր անձը։ Այն անձը, որ տարիներ շարունակ ինքը կերտվել է այս աշխարհի տեսանելի բաներով, լսելի բաներով։ Այս վերջերս երեխեքը մի հատ նկար ցույց տվեցին ինձի, մարդու երկու ականջի ֆորմաները, որ նայում ես ինձ, կպցնում ես իրան սիրտ է լինում։ Ասում է ինչ որ լսում ես սրտիդ մեջ է ընկնում։ Շատ տեղի չտանք այդ լսելու բաներին։ Երբ որ լսում ենք, այդ միտքը գերի վերցնենք Աստծո խոսքն ասում է եւ բերենք հնազանդեցնենք Տիրոջ ոտքերի առջև։ Գիտեք սա բանը գաղտնիքը ինչումն է։ Հիմա ես որ կանգնած խոսում եմ, եթե ես խոսամ իմ անձի դիրքից, մկրտիչի դիրքից, խնդրում եմ ձեզ, ինձ մի լսեք, ելեք գնացեք։ Բայց երբ որ խոսում եմ այն մկրտիչից, որը որ Քրիստոսի մեջ է, կարող ենք մենք ասել Քրիստոսի պես ես եւ Հայրը մեկ ենք։ Հայրը մեր մեջ է, Հիսուսը մեր մեջ է, Սուրբ Հոգին մեր մեջ է, մենք հոգով միաբան ենք։ Մենք պետք է այդ հոգու անձի դիրքից խոսենք։ Խոսենք որպես զավակներ, որպես թագաժառանգներ։ Գիտեք, դեսպանատունը, որ կա հիմնված է, ինքը որպես դեսպան շահերն է պաշտպանում ինչ որ մի ազգի պետության։ Երբ որ ինքը պրոբլեմա ունենում, հեռախոսը վերցնում է, կապը հաստատում ոչ թե այս պետության, որտեղ որ հիմնված է այդ իշխանությունների հետ, այլ ինքը կապնվում է իր երկրի իշխանության հետ։ Ունենք մենք պրոբլեմ, մեր թագավորի հետ դի կապնվենք։ Գանք մեր ծածուկում։ Հիմա մարդիկ կլինեն, ես էլ եմ շատ այդ հարցը տվեք, ասեն, «Վալա ոնց փնտրենք թագավորությունը»։ Ասում է փնտրեք, ոնց փնտրենք։ Ամեն ախպերս։ Թագավորությունը մեր մեջ է։ Լավ, մեզանից մոտիկ, մեր մեջից մոտիկ ով կարա լինի, ոնց փնտրենք մեր մեջ։ Գիտեք ոնց։ Երբ որ դու գալիս ես քո ծածուկում, դու բան պետք չի խոսաս ու ասես ու անես։ Որտեվ ասում է,
Միջև քո գալը Տերը գիտի, Հայրը գիտի ինչի համար ես եկել։ Գիտեք, ես իմ աղոթների ֆորմատն էլ է փոխվել։ Ես ոչ մի բանի մասին չեմ խնդրում։ Ոչ մի բան չեմ ակնկալում, ոչ մի բան։ Գալիս եմ ասում պապ ջան, եկել եմ։ Գիտեք, կարող է մենք հիմա փորձենք մի օր չստացվի, ոչ մի բան չզգանք, չտեսնենք, ոչ մի բան 2 օր, բայց ինքը ասում է անդադար փնտրեք։ Միշտ փնտրեք։ Երբ որ սկսում ես փնտրել, քո անձը վարժեցնում ես, խոնարեցնում ես քո այն անձին, որ ինքը շատ գոռոզ է, հպարտ է, ինքը ամեն ինչի ընդունակ է։ Պողոս Արաքյալը Հռոմեացիքի 7-ի մեջ ասում է. Ես ինչ մարդ եմ ես։ Մեղքը բնակվում է իմ մարմնի մեջ։ Անում եմ այն ինչ որ չեմ ուզում, բայց ինչ որ ուզում եմ չեմ անում։ Գիտեք, այս Աստծո ծառայողները ինչի է կապը տենց եղել է զորավորների, որ իրանք իրենց անձը ուրացել են, սպանել են։ Անձը չի ենթարկվում, բարկություն կա, գոռոզություն կա, հպարտություն կա։ Վերցրու անձի, Դավիթը ինչ էր անում, խոսում էր իր անձի հետ, ասում էր ինչու ես տրտմել իմ անձ։ Ինչու ես արդեն երես առել իմ անձ։ Մենք գնում ենք ծոմապահության։ Դուր չի գալիս մարմնին ու շնչին, անձին դուր չի գալիս ծոմապահությունը։ Ցավալի է։ Առաջի օրը ծոմ ես պահում, գլխա ցավեր, տանջանքներ։ Զենդ կտրի, ես եմ որոշում։ Ես չեմ, ես այն անձն եմ, որ բնակվում եմ այստեղ, այս մարմնի մեջ ու պետքա հոգուց բխի ամեն ինչը։ Ոչ թե մենք մարմնական շնչավոր զգացմունքային պետքա լինենք։ Այսօր գիտեք, սատանայի զենքը դա է։ Քանի մեր անձը ինքը կա, ինքը գործում է, խաչը չենք անել, մենք պարբերաբար ընկնելու ենք խնդիրների մեջ։ Դա կապ չունի ում միջոցով։ Ամենամոտիկ հարազատ կողքի մարդկանց միջոցով։ Պետրոսը կանգնած էր, հեսա այդ մասն էլ ենք կարդալու։ Պետրոսը կանգնած էր, Տերը բացատրում է, որ գնալու եմ, խաչվելու եմ, ինձի տանջելու են, երրորդ օրը հարություն եմ առնելու մեռելներից, ասում է կանչեց մի կողմ, ասես Տեր, դες ո՞նց չի կարող լինի, մենք թույլ չենք տա։ Գիտեք, մեր Տերը իրան հանդիմանեց ու լուրջ հանդիմանեց, ուզում եմ հեսա կկարդանք, որ բառերը ես չեմ կարող այտենց ոնց որ գրած է շարադրեմ, բայց շատ կոնկրետ բաներ է ասում Տերը, որը բանալիներ է մեր համար, որ մենք աշխատանք տանենք մեր համար։ Ես այսօրվանից սկսած որոշում եմ կայացնում, որ սկսած այսօրվանից ու եկող նոր տարվանից, որ պետքա աշխատանք տանեմ իմ վրա, սպանելով իմ անձը, խոնարեցնելով իմ անձը, թեկուզ եւ դժվար է։ Տերն ասում է գնա կամ զանգի ասա ներողություն մեկին։ Ես չեմ կարող, որովհետեւ անձս թույլ չի տալիս, որ ես դա անեմ, ցավալի է։ Բայց հիմա ի՞նչն է կարևոր իմ համար։ Ես Տիրոջը լսեմ, Տիրոջ խոսքը կատարեմ, ասում ով ինձ սիրում է, իմ խոսքերը կատարում է։ Ասեմ Հիսուս սիրում եմ քեզ, ու հելեմ գնամ չանեմ։ Ինչ իմաստ ունի մեր քրիստոնյա խաղալը։ Խաղալը, որտեվ շնչավոր ձևի ենք ապրում ես ամեն ինչով։ Շնչավոր քրիստոնյաներ ենք։ Կարանք հոգևոր լինենք։ Երբ որ հոգևոր ես լինում, քեզ բան պետք չի։ Գիտեք, ամենամեծ հրաշքները, զորավոր բաները իմ կյանքում եղել է ու մինչև հիմա լինում է, այն ժամանակ, երբ որ ես ընկած եմ, տկար եմ, ջարդված եմ, մեկ էլ մի հատ տնես բան կլինի, մտածում եմ, իրոք ես չէ, իմ անձը չէր։ Իմ հոգևոր անձն էր, Տերը օգտագործեց այդ իրավիճակը, որ ինքը փառավորվի։ Երբ որ ես առավոտ զարթնում եմ, ասում եմ Տեր, ես քեզ եմ ուզում մենակ, ուրիշ ոչ մի բան։
Ու ես ոչ մի բանի մասին չեմ մտածում։ Այդ օրը գնում եմ գործի մի հատ այնց հրաշք կանում։ Տեսակ, հրաշներից մեկ էդի մի տոկոսն է, որ Մարկոն եկել էր վկայություն էր տալի, որ իր ողնաշարը լրիվ կարգավորվել է։ Ու լինում է բաներ, որ մարդիկ ասում են տարիներով աղոթում են Տեր, զորացրու Տեր, բարձրացրու Տեր, ծառայություն Տեր։ Բայց չի լինում, ինչի չի լինում, որովհետև Տերը ասել է, ֆորմուլան գիտենք, ոնց է գործում այս ամենը։ Եկեք դնենք մեր հասկացողությունը, մեր անձը, մեր մտածելակերպերը, մեր աստվածաբանությունները։ Գիտեք, այսօր որ ես այդտեղ կանգնած եմ, սենց համարձակ խոսում եմ, էսի ես չեմ։ Ես կյանքում ամեն բան կպատկերացնեի բացի սրանից։ Ամեն բան։ Ու ես երբեք չեմ փնտրել ծառայություն բեմերից։ Գիտեք իմը որն է, ես ծառայեմ, տունը կլինեմ, որտեղ կլինեմ։ Տվեք իմ շերեփը, ես մտնեմ խոհանոց ծառայեմ։ Հիսուսը մեծ բաներ չէր անում, հաց էր պատրաստում, ձուկ էր խորոված անում, իր աշակերտներին կերակրում էր։ Սոված էին ասում էր գնացեք քնեք, հացը բազմացնում էր, որ ուտեին կշտանային, հետո ծառայություն էր անում, գալի ոտ էր լվում, հացը կերան պրծան ոտ լված։ Տեր ջան, երիք չի, հացս կերակրում, մի հատ էլ ոտ ես լվում։ Եկեք այդպես ծառայողներ լինենք մեր կյանքում։ Գիտեք դրա գինը որն է, մեր անձը խաչը հանելը։ Բայց շատ ցավալի process է դա, շատ դժվար է, բայց եթե դու այդ պահին որ գալիս է այդ միտքը, այդ գայթակղությունը, այդ ամեն ինչ որ գալիս է, եթե դու չբռնեցիր, չսպանեցիր, ծնկի չբերեցիր գերի որպես Հիսուսի ոտքերի առջև, այդ դառնությունը լուրջ հետևանքներ է թողելու քո կյանքում։ Ու դու չես կարա լուրջ քրիստոնյա համարվես։ Գիտես, բոլորս կարանք սխալվենք, որտեվ այդ անձը ապրում է, կա։ Երբ որ սկսում են մեծարել քեզ, վերջես մի տեղ էին, արի մի հատ թող մուչոն քո համար աղոթի։ Գիտես, սաղ գալիս են իրեմ, ասում ես ինչ ես խոսում։ Հանկարծ ինձի չմեծարես։ Հանկարծ ինձի չբարձրացնես, որտեվ ես չեմ։ Գիտեք, իրավիճակներն էլ է Տերը ստեղծում։ Մարդկանց էլ է բերում։ Աղոթքն էլ է անել տալի։ Աստծո մեծ ծառայողներից մեկը ով էր, չգիտեմ, զորավոր, որ հազարներով, հարազարներով մարդկանց ստադիոններում ծառայել է։ Մի օր Աստված խոսացել է իր հետ, ասել է. Քեզի թվում է, քո աղոթքներով ես իմ ժողովրդին բժշկում եմ, քո շնորհիվ եմ անում, քեզ տենց է թվում։ Դա Տիրոջ շնորհքն է։ Գիտեք, խիտերը չի թողում, շատ բաներ չի տալի, որ մեզ չկործանի։ Երբ որ մենք գալիս ենք այդ դիրքից, այս մի դիրքը, այդ ժամանակ նոր սկսում է Տերը գործել։ Ու ինքը տանում է, Սուրբ Հոգին մեզ տանում, անդադար տանում է։ Ահա սխալ արեցիր, ահա ապաշխարի, ահա ներողություն խնդրի, էս արա, չես կարում վրեդ, դիսցիպլինա չկա, սոմապահություն վերցրու, սպանի անձդ։ Ես չեմ ասում ենք գնանք մեր մարմինը փչացնենք, որտեղ մեր մարմինը պետք է մեզ։ Չեմ ասում մեր մարմինը վնասենք, պետք է մեզ։ Բայց ամբողջ կռիվը մտքի կռիվն է, մեր զգացմունքների կռիվն է, մեր մտածելակերպն է։ Ու չարը դա գիտի, իր պատերազմի դաշտը ստեղ է։ Երբ որ մենք Աստծո թագավորությունից ենք խոսում, Աստծո թագավորությունը մեր մեջ է։ Մենք ապրում ենք դրանով, մեր հոգին ապրում է դրանով։ Ու դա տեսնելով, ապրելով մենք, երբ որ գալիս է տկարություն, հիվանդություն, լուրջ ինչ-որ մի բան, մենք ոնց ենք գործում այդ իրավիճակում։ Տեր ուզում է տեսնենք ոնց ենք, մենք աղաղակում ենք, Տեր, աղաչում ենք, փրկի, օգնի, իհարկե Տերը տենում է ամեն ինչ։
Մովսեսն եկավ կանգնեց ծովի բերանը 3 միլիոն հոգի իր հետևից շարված աղաղակում էր։ Ինչ է աղաղակում։ Ձեռքիդ փայտը բարձրացրու, հրաման տուր ու կբացվի ծովը։ Տերը ուզում է այդ իշխանությունը տվել է մեզ, ուզում է որ մենք հասկանանք մեր դիրքը, մեր իշխանությունը, գործենք այդ իշխանությունից։ Ամեն փառքը Տիրոջ է։ Ոչ թե մենք դա անելով, այդ ամենը տենալով մենք մտածենք, որ այդքան կանք, ոչ, Տերն է մեր մեջ, երբ որ մենք մեկ ենք, մեր գործը մեկ է։ Ու Տերն ասեց իմ անունից ինչ որ խնդրեք, Հորը կտրվի ձեզ։ Հիմա եկել է այդ դժվարին պահը, եկել է այդ տառապանքը, հիվանդություն, չքավորություն, ամեն ինչ։ Մենք ինչ ենք անում։ Առաջինը խնդրում ենք Տիրոջ թագավորությունը։ Երբ որ դու ասում ես, ես տկար եմ, ես հիվանդ եմ, ես աղքատ եմ, ու հետո գալիս ես Տիրոջ թագավորություն, արդեն երկրորդն է Տիրոջ թագավորությունը։ Երկրորդ տեղում է։ Այդ ամեն ինչը պետք է վիկոմ դր։ Առաջինը փնտրենք Տիրոջ թագավորությունը եւ ամենը ձեզ կտրվի։ Ինչի համար եմ ասենց այս ձևով ասում, ես կարդացի Հովանես Մատթեոս 6:33-34-ը, ոնց որ մի քիչ դուրս եկավ այնց այն կինոյի ռեժիսորների պես, որ սկզբից վերջաբանը ցույց է տալիս, հետո կինոն շարունակվում է, հետո գալիս արդեն վերջը գիտես։ Այս անգամ այտենց եղավ։ Ու որոշեցի, այսինքն սենց առաջնորդվեցի, որ հիմա սկսենք մեր թանկագին հովիվը այսօր ով է լսել այդ ամեն օրվա խոսքը։ Նույն Մատթեոս 6:22-23-24 կարդում էր։ Ես այս երկու օրը ծամում եմ ու ինքը կարդում է ասենց։ Ասի լավ, եկավ ունդեղ բրծավ, ասի ես այդպես շարունակեի։ Ու հետո եկա Սուզան քուրը շարունակեց այն մի մասը, ասեմ Տերեսի չէ ցանում։ Ու Տիրոջ հոգին մեկ է, ժողովուրդ ջան։ Այդ նույն թագավորության մեջ որ մենք կանք, որ մենք գնում ենք, մենք մեկ ենք, նույն հոգով առաջնորդվում ենք։ Մենք երբ որ սկսեցինք տարբեր մեզ տենալ, ես, հովիվս, ես առաջնորդս, ես վտանգավոր տեղերում ենք ման գալիս։ Վտանգավոր, չարը քնած չի։ Ինքը ոչ մի բան է, մեր ոտքերի տակ է, բայց ինքը կարող առիթից օգտվի։ Գողը ավազակ ինքը ոչ մի բան է, ինքը քո տուն չի կարա մտնի, բայց երբ որ դուռը բաց թողնես, կարա առիթից օգտվի, կարա գա մտնի։ Դու իրավունք ունես քո տան մեջ գլուխն էլ ջարդես, դուրսը շպրտես, ամեն ինչ անես, քո տունն է, բայց առիթ մի տվեք։ Ու այդ առիթը գալիս է փոքր բաներից, փոքր չներելուց, փոքր սենց բամբասանք չէ, պրոստը խոսում ենք էլ էս ինչի մասին, բամբասանք չի, պրոստը խոսում ենք, բամբասանք, դառնություն, պրոստը, սենց, անգերական խոսում ենք, եթե քրիստոնյա ենք, մի հոգով ենք, մեկ ենք, ումից ենք խոսում, ու ինչ ենք խոսում, ամեն ինչ պարզ դրված է չէ Տիրոջ առաջ, ամեն բան տենում է, ամեն բան լսում է, ամեն բան գիտի, ու գիտեք ամենակարևորը որն է, որ ասում է, եթե եկել ես զոհ մատուցելու ու գիտես, որ եղբայրդ քո դեմ բան ունի, դու չէ, եղբայրդ քո դեմ բան ունի, գնա այդ հարցը լուծի, նոր արի, զոհաբերությունը տարա։ Դրա համար մենք պետք է այտենց լինենք, երբ որ մենք այս քայլերն անում ենք, մենք մեր վարձքը հետո կտեսնենք, ինչ ձևի է։ Մենք պետք չի մարդու մոտ բարձրանանք, լավ երևանք, վատ երևանք։ Մեկը մարդ իր կարծիքն ունի։ Շնչավոր մարդը միշտ իր կարծիքը հայտնելու է, իր բամբասանքը անելու է, իր նեգատիվ բաները դուրս է տալու։
Մատթեոս 6:25 Այդ մեր սքանչելի Տերը ինչ ասում է։ Դրա համար էլ ասում եմ ձեզ, մի հոգացեք ձեր կյանքի համար, թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք, ոչ էլ ձեր մարմնի համար, թե ինչ պիտի հագնեք, չէ որ կյանքն առավել է քան կերակուրը, եւ մարմինն էլ առավել է քան հագուստը։ Նայեք երկնքի թռչուններին, որոնք ոչ սերմանում են, ոչ հնձում են, ոչ էլ շտեմարանների մեջ ամբարում են, ձեր երկնավոր հայրը նրանց կերակրում է։ Նայեք ինչ համեմատություն է։ Մենք հոգս ենք տանում։ Գիտեք, ես վերջերս շատ ցենց խոսակցություն ա գնում, նոթպակետ առել ես։ Ասում եմ, հա, ասում եմ մեջը ինչ կա։ Ասում եմ, Բայբլի մեջ ինչ կա, այդ իմ նոթպակետն է։ Բայբլ եմ առել։ Իմ հացն է, իմ ջուրն է, իմ լույսն է, ամեն ինչ ասում է, չէ՞, ես եմ հացը, ես եմ կենթանի ջուրը, ես եմ լույսը, ես եմ առաջնորդը, ես եմ կյանքը, ես եմ սկիզբը, ես եմ վերջը։ Եթե մեր Տերը կա, ինքը տենում է, մենք ինչով ենք անցնում, սով է եկե, ես իմ ինչ է եկե, պետքա դրանից մեռնենք, ուրեմն թող մեռնենք։ Ո՞ւմ ենք վստահում։ Մենք մեզի, մեր նոթպակետին, այդ նոթպակետը 10 օր տևեց, հետո 10 օր երկար ես ապրելու, 10 օր հետո ես մեռնելու։ Այսինքն սաղին կթաղես, հետո դու կմեռնես։ Հա։ Ծոմ պահ մարդիկ էլ մի 20 օր էլ երկար կտևի։ Մենակ ջրով յոլա կետան։ Ատեշի չես իրեններս, իրոք։ Ես որ լսում եմ սենց ու ասում եմ թող գա, ասում եմ պատերազմ, ասում եմ թող գա, ասում եմ խիստ ես վստահ ասում, ուզում ես վատ լինի, Տերն ասել է գալու է։ Եկել է։ Ֆիզիկականն էլ կգա, թող գա, ասում եմ ոչ մի բանի մասին մի մտածեք։ Գիտեք, Աստված շատ անընդհատ իմ հետ երազներով խոսում։ Երազումս նս կանգնած էի բարձունքի վրա էի ու ընտանիքներ բոլոր սենց բոլորս հավատացններով մի պար նայեցի վերև սենց երկնքից անձրևի նման ռակետները թափում էին անձրևի կաթիլների պես սա ոչնչանում էին մարդիկ բայց մենք սենց հանգիստ կանգնած նայում էինք հանգիստ ոչ վախ կար ոչ տագնապ կար ոչ մի բան չկար հանգիստ նայում էինք Ասում եմ Տեր այսքան խաղաղություն ու լուրջ բան է կատարում։ Մենք դի օրինակ լինենք աշխարհում։ Մենք երբեմն բարկանում ենք, գոռում ենք, ջղայնանում ենք մեկս մյուսի վրա։ Գիտեք, ես այս վերջերս ինչի վրա եմ շատ բարկանում, գոռում, ջղայնանում։ Այն դևերի վրա, որ մարդկանց տանջում են։ Այն հիվանդությունների, որի հետևում դևն է կայնած։ Էլ իմ համբերությունը չի երիքում։ Այս վերջերս երկու հոգեին եկե մոտս կլենտ, 60-նանց երկու հատ կին էին։ Ասում մենք ամուսիններ ենք, երկու կին ենք։ Արդեն հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Մեկ ասեցի, ասեմ հաջող չօգնեմ, հետո ասեցի բա մենք ինչի համար ենք կանչված։ Այս մարդիկ մոլորության մեջ են Եթե մենք Հիսուսն էլ նստում էր մարդկանց հետ ասում են եսում հետ ես հաց ուտում։ Եթե մենք էսի չանենք, բայց ինչ, գանք ստե խոսանք եթանք բոլորս ամեն հալելույա։ Սուրբ ենք, սուրբ ենք, սուրբ ես, սուրբ ես, Տեր սուրբ ես, սուրբ ենք, օրտնված ենք, օծված ենք, ոչ մի բան չանենք, հել ենք դուս, ամաչենք Տիրոջից խոսանք, թագավորությունից խոսանք, ասենք կործանված ամեն ինչ, եկեք փրկություն կա, ձրի փրկություն, ձրի, խրատիս, կորտինել չէ, խրատիս, որ ազուլ ենք ստե միշտ խրատիս ու կորտինգ բարը առաջին է, չէ սովորում, վազում ենք սաղս ընդեր, գիտեք հայրը ոնց է ուզում որ լինենք,
Նոր որ գալիս են, հենց առաջի րոպեից հենց մտա ծառայությունը սկսավ իմ համար, հենց ամեն ինչ տենում եմ, խոսացվում է ամեն ինչ։ Մեր Դավիթ աղբերը երեխեքի նստածել էր այնտեղ, նոր էին զարթնել, լացում էին, մեկը ավելի շատ է լացում, քան թե մյուսը։ Չհասցրեցի այդ տեսարանը նկարեմ, ուզում էի նկարեի, ստեղ ցույց տայինք էկրանի վրա։ Այդ երեխան փաթաթվել էր, ու տերն ասում էր նայ։ Փաթաթված էր իրան, պապան զեն չէր հանում, sense մեջքին թխկստում էր։ Երեխան էլ իր պուճուր թաթիկներով երկու ձեռով իր ուսերին է թխկստում։ Պապան ուզում է որ մենք այտենց լինենք։ Գանք, թույլ տանք ինքը գրկի մեզ։ Հիսուսը հենց այնպես չասեց մանուկների պես է լինի։ Ինչի է մանուկների պես ասում։ Ինչ է երեխեն ես, երեխեքի պես ասում ինչև չլնեք, արքայությունը չեք, լուրջ բան է ասում։ Երեխեն ինչ է անում։ Երեխեն հելում է, ես ինչ ես սրա մեջ սենց այդում եմ, ասում է Էմանուելին նայ։ Մեր երեխեքը, որ են վաղ փոքր էին, մենք այսքան հոգևորի մեջ չկայինք։ Բայց հիմա որ կանք տենում ես բաներ, այն մյուս երեխեքն էլ։ Բայց Էմանուելը հելում է, իրան չի հետաքրքրում ինչ ով է հաց սարքելու, ինչ է անելու, ով է իրան հագցնելու, ինքը ուր է գնալու։ Ես վերջերս առավոտ շուտ առաջի անգամ մեր երեխեքից, բոլոր երեխեքից առաջի անգամ իրան տանում եմ դպրոց ուշանում է, վերջի րոպեին դպրոցում ես թե օրենքներ կա, գիտեք, որ ուշ ես հասնում, տլած բրիֆ են տալի, չէ, որ Վյանին պատիժ որպես Ես երեխան եկավ, ես ստրեսի մեջ, պրոբկայի ավտով Ինեսն է իջացրի, ասում Ինես ջան դու տար, ես միջև կանգնացնեմ, դու իջացրի, ես մի ձև կկանգնեմ, ասում եմ բան, մտնում են դպրոց, մեկ ասում հոպ կանգնեք, մի րոպե ուշացել ես, տլատ բրիֆ, կապուտ գույնի, ես երեխան վեկայել է ուրախ ասում է ջան, ես ինչ լավ կապուտ նամակ են տվել ինձ այսօր։ Ինեսը ստրեսի մեջ է, ես ավելի շատ, ես երեխան տլատ է եկե։ Ուշացել է, շտրաֆ պտի տան։ Երեխուն չի հետաքրքրում, ինչ պտի լինի, իրան տվել են կապուտ թերթիկ։ Ասում տղես ուշացած ծամ, լավ է, կապուտ թերթիկ ստացա, ասում է։ Եկեք այդ երեխեքի պես լինենք, չնայենք հանգամանքներին, չնայենք այդ իրավիճակներին, Դեղին աստեղ, վերջում կարմիր, չէ, ես ուրախության վերցնել եմ, ասեմ այսօր դեղին եմ ստացել, փորձել եմ իրապես լինեմ, իրոք, ու երբ որ իրանց պես ենք լինում, գիտեք ինչն է գաղտնիքը, այդ երեխան իր կյանքը ամեն ինչով, երեք գնացել էինք մի քիչ ցենտրում անգալու, կալասկի մեջ հոգնել, կալասկով էինք, սենց բրտում էինք, մեկ էլ բրտեցի կպավ սենց այդ մայթին, շուրը երեխան ընկավ մեջից, չընկավ, սենց թռավ կանգնավ, էլի ոնց մեզ տղա է, հոգնած էր, մեկ էլ Արմինեն գիտեք ինչ է ասում, երեկ ոնց է քարոզը սկսել, գիտեք ինչ ասում, ասում է, բայց ինքը քեզ է կյանքը վստահել, քեզ տենց արագ քշում, խփում այդտեղ ինքը ընկնում է, կապենք կամ բան անենք, հանգիստ քշի, վռազում ես։ Գիտեք, մենք պիտի նստենք այդենց մեր սայլակի մեջ, մեր մեքենայի, մեր տան մեջ ու թողենք պապային վստահված կյանքը։ Որպեսզի որ ինքը տանի մեզ, իրոք տանի, գնանք, ու դրանից քաղցր բան չկա։ Որ միշտ, գիտեք, մարդկային սովորույթները, աշխարհի բաները ինչա մեզի սովորացնում։ Եկա մարդ ես, չափած ես արդեն, դու քո կյանքն ունես։ Ես նայում եմ հիմա իմ ծնողներին, ստեղ են նստած։ Երբեմն ես էլ եմ մեծամտում։ Ես էլ եմ մեծ սկսում դասեր տալ իրանց։ Բաներ բացատրել։ Հետո ինչ որ մի բան քեզի բացվել է, ինքը չգիտի։ Բա ուր մնաց ծնող զավակ հարաբերությունը։ Ինչի է Տերն ասում շեշտում է ծնողներին հարգեք, սիրեք։ Ինչի համար ասում։ Ծնող կա, գիտեք, ինքը բանվոր է,
ինքը լրի բանվոր է, ինքը մեջքը կոտրելով փող է մուծում, որ երեխեն գնա համալսարան ավարտի, բարձրագույն։ Ծնող էլ կա սաղ կյանքը դրել է երեխեքա պահել։ Ու հետո ինչ որ դու մեծացել ես համալսարան ես ավարտել, մի քանի բան ավել գիտես, դա քեզ իրավունք չի տալիս, որ ծնողին բացատրես բաներ։ Երբ որ դու սկսում ես երեխա մնալ, ճիշտ է, բաներ կա, որ ծնողդ կարա քեզի ասես, բայց մամ ջան, պապ ջան, կարող է դա չի ճիշտ է, արի հասկանանք էլի, որտեղ բոլորս է մարդ ենք։ Բայց այդ մեր հպարտությունն ու գոռոզությունը թույլ չի տալ այդ ձևի մոտիկանանք այդ հարցին։ Մենք սկսում ենք բարձրաձայնել, ձայներս բարձրացնել, խոսալ։ Մենք էլ երեխա չենք մեզի համարում, որովհետև այդքան կանք արդեն, այդքան հասել ենք արդեն։ Բայց տեն ասում է երեխա եղեք։ Ոյսի այն անձի մասին է խոսքը, որը որ հպարտանում է, որովհետև մեր հոգևոր անձը ինքը կատարյալ է։ Առաջի Հովհաննեսի մեջ ասում մենք ոնց արդար սերմից ենք ծնված, ու մենք չենք կարող մեղք գործել։ Մենք մեղք չենք կարող գործել, եթե ուզենանք էլ հոգևոր մարդը չի կարող մեղք գործի, որովհետև ինքը Աստծուց է ծնված, Հիսուսն ասեց, մարմնից ծնվածը մարմին է, հոգուց ծնվածը հոգի է։ Եթե մենք հոգուց ենք հայրեստին ծնվել, մենք չենք կարող մեղավոր լինենք, բայց այս մեղավոր էությունը ադամական այդ DNA-ն, որ գալիս է, մեզի խանգարում է։ Միակ թշնամին պրոբլեմը դա է։ Ու չարը դա գիտի։ Չարը գալիս է մեր զենքերով, մեր դեմ կռվում է։ Մենք ենք թույլ տալիս։ Եկեք չլինենք այտենց քրիստոնյաներ, սիրելի ընտանիք։ Մերժենք, ասում եմ մերժեք չարին։ Եվ ինքը կփախնի։ Երբ որ գալիս է գայթակղություն կամ ես ինչ որ մի բան, եկեք նայենք ներսի մարդու աչքերով, Հիսուսի աչքերով։ Ոչ թե նայենք այս մեր մարդկային աչքերով։ Աչքերի մասին էլ չէ Հովիվն ասում այսօր, ինչ տենում է մեր աչքերը, այդ ինֆորմացիան վեկալում է։ Այսօրվա աշխարհի 99%-ը սաղ դրա վրա է գնում։ Ինչ ցույց կտան, ինչ կկարդաս, ինչ կլսես սոցիալ մեդիայով, զիբիլ, աղբա։ Ես արդեն 4 տարի է ես նորություն չեմ կարդում։ Ոչ մի բանից տեղյակ չեմ։ Այդ աղբը ինձի պետք չի։ Ավելավ է այդքան նորություն կարդալու հիմա ինֆորմացվելու վախեր ու տագնապներ, ստրես, դեպրեսիաներ ստանալու տեղը, Աստվածաշունչը կարդամ, կյանք ստանամ։ Ու սկսել է ինքը մեր երեխեքից, մանուկներից, որ սոցիալ մեդիան շատ բաց է, շատ մեծ, բայց գոյություն ունի լավ կողմերը էլ, մենակ վատ կողմերը չի։ Պրոստը հասուն մարդը ինքը զանազանում է, իսկ երեխան չի կարում զանազանի։ Գիտեք, ես վերջերս լսում եմ, ասում եմ, քո հեռախոսը քեզ կարդում է, քո միտքը կարդում է, քո էությունը կարդում է։ Դու 5 րոպե հեռախոսդ օգտագործում ես, ինչ ես փնտրում, ինչ ես լսում, ինչ ես նայում, ու ինքը քեզի կարդում է։ Ասում են ականջակալները, որ շատ դնում եք, այնց ֆունկցիա ունի վրան վիբրացիա ու բանը, որ ուղիղ այդ կարդում է ինքը։ Ինչ ես լսում, ինչ ես անում, ուղիղ այդ դու մի բանի մասին մտածում ես, քեզի ռեկլամ է գալի դրա մասին։ Մտածում ես, չես խոսում բարձրաձայնում, մտածում ես գալիս է։ Ու եկան աղբերս Էդոն ասում է, գիտես այդ ֆունկցիան կա, կարդում ով է։ Ասի թող կարդա։ Իմ մեջ մենակ Հիսուս է ֆռում։ Սաղորը քարոզ եմ լսում։ Այնքան կարդա ու կարդում է ու թազա քարոզներ է բերում։ Ինքն հենց է ստեղծված, որ ինչի մասին կարդում է, նրա մասին ինֆորմացիա է բերում։ Եկեք հենց անենք, որ ամեն ինչ Աստված ստեղծել է, մեր օգտին գործի։ Ոչ թե դնենք այն ծայրահեղականների պես ասենք, չէ, էսի վառենք սոցիալ, չէ։
հասկանանք ինչ է կատարվում, որտեղ սրա մեջ լիքը լավ բաներ կա։ Այդ ցկնային ձևով դու կարող ես խոսք հասցնել մեկին, որ էտի հոգու մխիթարություն ունի, բժշկություն։ Աղոտ, ես խոսում եմ ձայնայինով, աղոտ խրգում եմ, զանգում ասում են այդ մարդը վերականգնվել է։ Ձայնայինով։ Այս ժամանակ Պողոս Սարաքյալը պետք է մի ամբողջ կյանք նավով գնար, եսի մուրտեղ հասներ աղոթեր մեկի համար, որ մի բան լիներ։ Դրա համար Տերը ասում է. «Ընտրեք թագավորությունը, ու ամենը ձեզ կտրվի»։ Ուզում եմ Մատթեոս 16 գնանք։ Ու Մատթեոս 16:21-ը, այս այդ բանա, որ Պետրոսը խոսում է։ Դրանից հետո Հիսուսը սկսեց հայտնել աշակերտներին, որ ինքը պետք է Երուսաղեմ գնա, ծերերից, քահանաներից, դպիրներից շատ չարչարանքներ կրի, սպանվի, բայց երրորդ օրը հարություն առնի։ Պետրոսը նրան մի կողմ տարավ, սկսեց նրան հանդիմանել։ Տիրոջը կանչել է հանդիմանում, հա? Ու ասել. «Քավլիցի Տեր, թող քեզ այդպիսի բան չպատահի»։ Եվ նա դարձավ Պետրոսին ու ասաց. «Հետևս գնա, սատանա»։ Այստեղը սաղս գիտենք, բոլոր քրիստոնյաները գիտեն։ Մարդուն դնում են, սկսում են վնասել այս խոսքերը ասելով, բայց Տերը խոսում էր այդ չար ուժերի, մտքերի, այդ դևերի հետ էր խոսում ու այդ պայն այդ մտքի հետ էր խոսում։ Ու այսպես թե ասում է. «Հետից գնա սատանա, դու ինձ համար գայթակղություն ես, որովհետև դու խորում ես ոչ թե այնպես, ինչպես Աստված է կամենում, այլ այնպես, ինչպես մարդիկ»։ Ես այս վերջի երկու տողը ոչ հիշում եմ, ոչ կարդացել է երևի։ Մենակ հետինս գնա սատանա ու վերջացավ։ Շատ բաներ մենք կտրում ենք, մոնտաժ ենք անում ու վերջ։ Նայեք Տերը ինչ է ասում։ Մարդկանց պես ես մտածում, գայթակղություն ես, խորում ես ոչ Աստծո կամքին համաձայն։ Այսօր դրությամբ մեկը կգա, սկսի մի բան խոսալ։ Ես զգում եմ, որ էդի Տիրոջից չի։ Ինձի գայթակղություն է բերում։ Հիմա ես ինչ պետք է անեմ։ Եթե ես վեճի բռնվեցի, եթե ես իմ մարդկայինը չսաստեցի, լուրջ կռիվ է լինելու, լուրջ մի բան լինելու է, դրանից ոչ ես եմ շահելու, ոչ ինքը։ Ինձի գցելու է ինքը խնդրի մեջ, ինքը գնալու է իր գործերով։ Բայց ես իմ մեջ գալու է այդ թառնությունը, այդ ցավը, այդ չներելը։ Միթե հեշտ չի սպանենք այդ ամեն ինչը, որսես գա, մեռած մարդը, որ դրած ասես, չէ, կներեք, որ սենց օրինակ եմ։ Գաս իրան ինչ էլ ասես, խմելու բան տաս, ուտելու բան, ինքը չի պատասխանում, չկա։ Իմ անձը մեռած է։ Ու գիտեք ինչն էր գաղտնիքը, ես հասկանում եմ, Հիսուսը Աստծո որդի լինելով, այդ անձի դենան ունենալով մարդկային, չէ, ինքը կատարյալ էր, բայց գնում էր թագավորությունը փնտրելու, ծառայությունն արել է, սոված ծառով գնում է գիշեր, թագավորությունը փնտրելու, պապայի մոտ երկվելու։ Որպեսի որ իր անձը, իր միտքը հասկանար, որ մենք պետք է հիմա ենթարկվենք իրան։ Ոչ թե մենք մեզ պետք է գործենք այս երևացող բաներով, որովհետև գայթակղությունները միշտ կա, եղել է ու կլինի, փոթորիկները, քամիները միշտ եղել են ու կլինեն, Տերն ասեց կգան։ Բայց մեր տուն ինչի վրա շինած։ Հիմա գալիս է ամենագլխավոր բանը, Մատթեոս 16:24։ Այդ ժամանակ Հիսուսն իր աշակերտներին ասաց. Եթե մեկը կամենում է իմ հետևից գալ, եկեք արդար ձևի
Մենակ արդար, ով է կամենում Հիսուսի հետևից գնալ, ձեռքներս բարձրացնենք, խնդրում եմ, բոլորս չէ, բոլորս կամենում ենք Հիսուսի հետևից գնալ, բայց պայման կա դրա համար, ով կամենում այն հետևից գալ, թող ուրանա ինքն իրեն, վերցնի իր խաչը և գա իմ հետևից, որովհետև ով ուզենա փրկել իր կյանքը կկորցնի այն, իսկ ով իր կյանքը կորցնի ինձ համար կգտնի այն։ Որտնել եմ մեր Տերը, ոչ չէ։ Ուզում եմ ամենավերջի տեղն էլ կարդալ ու սրտից դրվել է, որ աղոտ կարվի մարդկանց համար, որովհետև բոլորի սրտերը բաց է, Աստծո արքայությունը այստեղ է, եթե մենք ունենք հիմա հոգսեր, պրոբլեմներ, ցավեր, հիվանդություններ, տառապանքներ, շքավորություն, ինչ որ կա, Աստծո թագավորության համար դա ոչինչ։ Ու եթե թագավորը ստեղ է, ինքը եկել է ծառայելու մեզ բժշկելու, մխիթարելու, ազատելու, զորացնելու, ամեն ինչ։ Ֆիլիպեցիների 2-րդ գլուխ 3-րդ խոսքից եկեք կարդալ։ Սա մեր Տեր Հիսուս Քրիստոսին է նկարագրում։ Ու ինքը այնտեղ մեր Տերը ինչ որ ասել է, ինչ որ մեզի ասել է, ինքը հատ առ հատ կատարել է։ Ասում մենք ունենք քահանա, որ ամեն ինչով անցել է, քահանայապետ։ Թե սովատես է, թե դառնություն, թե ամեն այդ զգացմունքները մենք ինչը զգում ենք, ապրում ենք, տեսնում ենք, ինքը անցել է։ Վերջում է մահացել է, մահին հաղթել է։ Բայց ինքը ամեն ինչից տեղյակ է։ Ու ինքը որ մի բան ասում է, նոր ասինք, չէ, մենք որոշել ենք գանք քո հետևից Տեր։ Ուզում ենք գանք, ու մեր անձը խոնարհեցնում ենք։ Ուրանում ենք։ Ասում է խաչը վեք, ինչ ենք խաչը տանում հետներս։ Որ այդ մեկը, որը գոռոզանում է, հանենք խաչի վրա, խաչը սպանի դրան, որ դու մեռած ես, քո տեղը ցույց տանք, որ դու մեռած ես, Հիսուսի հետ մահացել ես, էլ չկաս։ Ֆիլիպեցիների 2-3-ից ոչինչ մի արեք հակառակությամբ եւ ոչ էլ սնապարտությամբ, այլ խոնարհությամբ մեկը մյուսին թող իր անձից ավելի լավ համարի։ Այսին խոնարհության ճանապարհն է, որ գնում ենք։ Միայն ինքներդ ձեր շահերը մի փնտրեք, այլ ամեն մեկն իր ընկերոջինը եւս։ Էլի խոնարհեցրի։ Էլի ես չէ, ինքը ընկերս։ Այստեղ ամենակարևորը նայեք ինչ է, թող ձեր մեջ լինի այն խոհեմությունը, որ Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստծո բնություն ունենալով Աստծուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, այլ ինքն իրեն ունայնացրեց եւ ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով ու կերպարանքով մարդու պես հայտնվելով, ինքն իրեն խոնարհեցրեց ու հնազանդ եղավ միջև մահ, այն էլ խաչի մահ։ Ժողովուրդ ջան, մենք գիտեք, Հիսուսը ամեն բան արել է, խաչի վրա ասես կատարվեցավ։ Բայց մի քանի կետեր կա, որ մենք պետք է անենք։ Մենք մեր անձը պետք է խոնարհացնենք։ Մենք պետք է սպանենք։ Ոնց ասեմ, այդ անձը, մեր անձը ուրանալ բառը շատ խորն է, գիտեք, մարդիկ այսօրվա դրությամբ կխնդրեմ փառաբանության թիմը գա, եթե հնարավոր է, ես վերջացնում եմ արդեն։
Գիտեք մի հատ մի բան կա, մեր հայերեն լեզուն շատ ունիկալ է, որ Աստված տվել է մեզ։ Փառք Տիրոջը, որ Տերը որոշել է եբրայերեն, հունարեն, գրել հունարեն, նոր կտակարան եբրայերեն, մյուս բաները, թարգմանությունները, բայց հայերենն էլ է ուժեղ։ Ու մի բառը ոնց է բացատրում ինքը, ամեն բան։ Շատ զորավոր լեզուն ենք մենք։ Ու ես որոշեցի փնտրեմ ուրանալ բառը ինչ է նշանակում։ Ասում է հանձն չառնել, թաքցնել, ժխտել, անտեսել, մոռանալ, աչքաթող անել, դավաճանել, ժխտել, մերժել, այս ամեն բառերը հոմանիշներն են ուրանալու։ Հիսուսն ասում էր անձը դուրացի, այսինքն մերժի, շղթի, ցանկություն է եկել, առաջացել է, մերժի, որտեղ Աստծո թագավորությունը մեր մեջ է։ Գիտեք, ուզում եմ թար մի հատ վկայություն անեմ, որ Աստծո թագավորությունը, գիտես ես էլ եմ մտածում, Տեր, եթե կա Աստծո թագավորությունը, մենք քո զավակներն ենք, շատերս են, չէ՞ հարցեր տալի Քրիստոսը, ինչի չի գործում այն պարգևները, բժշկության, ազատագրման, էսի, այնի։ Երբ որ մենք այդ տեսանկյունից ենք գալիս, ամեն բան գործում է, որովհետև ասում այն հոգին, որ ձեր մեջ է, Քրիստոսին մեռելներից հարություն տվող հոգին ձեր մեջ է, ու նա ով ձեր մեջ ավելի զորավոր է, քան թե նա ով այս աշխարհում է։ Դրանից ավել բան մենք չենք ստանալու։ Դրանից առավել զորավոր այն հոգին, որ Հիսուսին հարություն տվեց, մեր մեջ է։ Շատերս փնտրում ենք ավելին, օրտնիր, օծիր, շտատերը, բաներ կա, ես հիմա չեմ էլ հասկանում, օծության ձևեր կա, տեսակներ կա, ծառայություններ կա, ես ամեն բան չեմ հասկանում։ Ինչ էլ պետք չի ես հասկանամ։ Այս նույն Սուրբ Հոգին, որ ամենասկզբից մեր հայրը ասեց, թող լույս լինի, Սուրբ Հոգին լույս ստեղծեց։ Թող սա սենց լինի, թող սա անենց լինի։ Այդ Սուրբ Հոգին մեր մեջ է։ Ծննդոց 26-ում Տերն ասում է եկեք ստեղծենք մարդ մեր նմանության մեր պատկերով ու տանք իշխանություն իրան։ Երբ որ մենք մեր Սուրբ Հոգու հետ միասին աշխարհի վրա բառ ենք հրճակում, խոսք ենք հրճակում, նույն այն 6000 տարի առաջ Սուրբ Հոգին, որ լույս ստեղծեց, նույն Սուրբ Հոգին գործում այսօր։ Հիսուսն ասաց իմ անունից ինչ խնդրեք, ինքը կանի, կտրվի ձեզ։ Ես այս ձև եմ հավատում, չգիտեմ։ Ու նստած իմ սիրելի մամայի հետ խոսում էինք իր ծնկերի պահով, բոլորը գիտեք ծնկերի խնդրեմ ուներ, ու գնում էր ավելի բարդանում էր, նշանակվել էր արդեն վիրահատման օր, որ պետք է վիրահատություն լինի, բոլորը համաձայն են, համաձայն չեն, ինքն էլ կամուկացի մեջ է, ասում ես համաձայն չեմ։ Ես ուզում եմ, որ Տիրոջ խոսքը գործի, ոչ թե ես չեմ հավատում բժիշկներին, եսին բան է, բայց ես իմ տեսանկյունն ունեմ։ Հիսուսը որ եկել էր, ես ուզում եմ Հիսուսի մոդելը շարունակվի, ժողովուրդ ջան, ինչ ճիշտ հասկացեք։ Հիսուսը որ քայլում էր, ինքը ռեցեպտներ չէր գրում։ Ինքը որտեղ կար, այդտեղ բժշկություն էր, ազատագրում էր։ Ու սկսեցին մի քիչ զրուցել, ասի մամ ջան, 2005 տարի առաջ այդ Սուրբ արյունը թափվել է, 2025 տարի առաջ այդ Սուրբ արյունը թափվել է քո համար էլ։ Ու դու ստացել ես այդ բժշկությունը։ Մնում է հավատքով վերցնես։ Բարի խոսքը հրճակենք ու վերցնենք։ Ու մենք աղոթեցինք, տեղում լուրջ բաներ կատարվեց, ինչ հասկացանք ինչ։
Բայց օրեցօր սկսեց վերականգնում։ Եկավ օպերացիայից մի օր առաջ, ու ինքը հարցնում է ինչ անեմ, ասում ես չեմ ասելու ինչ անես։ Եթե ես ասեմ քո հավատքը չի գործել, տկարանալու է, ես չեմ ասելու, հավատքով քայլ արա, ոնց կուզես։ Ու ինքը որոշեց, որ ինքը բժշկված է։ Այսօր իմ մաման բժշկված է ու քայլում է։ Ու նույնը, ինչի համար եմ ես ասում, հիմա ծառայություն է գնալու, աղոթքի, եկեք այդ հավատքով առաջ, ովքեր որ ունեն կարիքներ, որտեվ Հիսուսը մահացել է մեր մեղքերի համար, որ մեզի ազատ արձակի։ Մենք ազատ ենք ամեն ինչից։ Մեր միտքը, մեր անձը, որ պետք է ուրանանք, չի թողում, որ այդ օրհնությունները հոսեն։ Եկել ասես բլոկ արե։ Չի թողում հոսի։ Մենք իրան բացատրենք, որ մի կողմ քաշվի։ Երկնքի թագավորությունն է եկել։ Վիա արչև, ոչ մի փակ դերներ չկա։ Ու Հիսուսը ուզում է, այտենց բան չկա, մարդիկ գիտես մարդկանց վնասում են։ Մեկը գալիս է, որ աղոթք անես իր համար, ասում է, մեկը լսում ես, ասում է, ինչ ունես, ինչ կա, ինչի մեջ ես, ինչ ես արել, մինչև դու սկսում ես հասկանալ, այս մարդուն դու արդեն դատապարտում ես։ Հիսուսը մարդիկ պետք չէր ասեն ինչ ունեն, ինչ կա, բերում էին ասում են պղծության մեջ է, պոռնկության մեջ է, գողության մեջ։ Չէր ասում ինչ ունես, քանի անգամ ես խաբե, քանի անգամ ես շնացե, վերցնում իր գործը անում էր։ Դրա համար Տերը ուզում է, որ բոլորս բժշկված լինենք։ Երբ որ մի ծառայող կամ ինչ-որ մեկը աղոթք անում, մի բան չի լինում, գալի ասում բախի չեղավ, մեղքը գցում են այդ տվյալ անձի վրա, ասում են ուրեմն դու լուրջ մեղք ունես, որ խնդրում եմ եկեք զգուշ լինենք։ Աստված սեր է, մեր մարդկային կարճ մտածելակերպի պես չի մտածում։ Տերը ուզում է, որ բոլորս առողջ լինենք, բոլորս օրհնված լինենք։ Ասում ով Քրիստոսին ունի Աբրահամի օրհնությունները։ Դու չես կարող լինես աղքատ, դու չես կարող լինես տկար, դու չես կարող լինես դեպրեսիաների մեջ, եսի մինչերի մեջ։ Եկեք վերջ տանք այս ամեն ինչ։ Այս ամեն ինչը արված է մեր համար։ Վերցնենք մեր խաչը, մեր անձը խաչենք ու այն հոգևոր անձը, որ տրված է մեզ, այդ կողմից շարժվենք, այդ տեսանկյունով նայենք ու քանդենք խավարի բոլոր կապանքները, թագավորությունը, շղթաները, որ ինքը բերում է ու փորձում է նամանավանդ, որտեղ են կորած մարդիկ կորած են, քրիստոնյաներին, տկար քրիստոնյաներին, թույլ քրիստոնյաներին փորձում է հոշոտել, որ ասում են, միջև ապաշխարելս լավ էր, ապաշխարելուց հետո ավելի վատ է։ Հարցակումները, տառապանքները, չգիտեմ, ավելի լավ էր չապաշխարեի։ Այտենց ես մտածում։ Հիսուսը պրոստը եկել է այտենց էժանագին բանի համար իր կյանքն է տվել։ Շատ էժան մտածելակերպ է դա։ Միակ բանը, որ Հռոմեացիքի 12:1-2-ը շատ ուժեղ խոսք է, որ մի կերպարանակից եղեք այս աշխարհի կերպարանքին, այլ փոխեք ձեր միտքը։ Մենք ունենք Քրիստոսի միտքը Աստծո խոսնասում։ Մեր հոգևոր մարդը ունի Բաժի ասում է դու քնեք, թե ինչն է Աստծո կամքը, բարին, հաճելին եւ կատարյալը։ Եկեք ոտքի կանգնենք։